1999 թվականի հոկտեմբերի 27-ի աբեկիչները, որոնք Նարի Հունանյանի գլխավորությամբ գլխատեցին երկրի օրենսդիր և գործադիր մարմինները, ընդհանուր առմամբ խլելով 8 մարդու կյանք, որոշել են դիմել դատարան, իրենց նկատմամբ կայացրած որոշումները վերանայելու համար։ Դատարանը նրանց հիմնականում դատապարտել է ՑՄԱ ազատազրկման։ Աբեկիչների պարագլուխ Նարի Հունանյանն արդեն դիմել է դատարան և մերժում ստացել։ Նրա փաստաբան Տիգրան Գրիգորյանը այսօր Ամեկ+-ին հեռախոսով հայտնեց, որ Նարի և Կարեն Հունանյանների կողմից դիմումը ներկայացնելուց հետո է միայն իմացել, որ որպես հանրային պաշտպան դատարանում պետք է ներկայացնի նրանց շահերը։ Նրանք դատարանից խնդրել են, որ իրենց պատիժը համապատասխանեցվի այս տարվա մայիսի 23-ին քրեական օրենսգրքում կատարված փոփոխություններին, այսինքն իրենց ՑՄԱ ազատազրկումը փոխարինեն 20 տարով։ Փաստաբանը որքան էլ միջնորդել է, որ նման բան օրենքը թույլ է տալիս, մեղադրողը առարկել է և դատարանը մերժել է Հունանյանների դիմումը, նշելով, որ նրանք հանրորեն վտանգավոր առարկ են կատարել և նրանց նկատմամբ համարժեք որոշում է կայացվել։ Փաստաբան Տիգրան Գրիգորյանը նաև տեղեկացրեց, որ հանդիպել է Նարի Հունանյանի հետ և նա նորմալ վիճակում է գտնվում։ Նման դիմումով դատարան է պատրաստում դիմել նաև ահաբեկիչներից Էդի Գրիգորյանը, որը նույնպես ազատազրկման է դատապարտվել ՑՄԱ։ Նրա շահերը դատարանում պետք է ներկայացնի փաստաբան Կարեն Աղաջանյանը։ Թեև դատարանը արդեն մերժել է Հունանյանների նման դիմումը, Էդի Գրիգորյանի փաստաբանը կարծում է, որ իր պաշտպանյալի նկատմամբ կարող են ավելի մեղմ գտնվել։ Նշենք, որ հոկտեմբերի 27-ի 5 ահաբեկիչներից 2-ը ազգային անվտանգության մեկուսարանում, որտեղ նրանք պահվում են, մահացել են։ Ըստ պաշտոնական վարկածի Վրամ Գալստյանը ինքնասպան է եղել, իսկ Համլետ Ստեփանյանը հոսանքահարվել է։ Վիկտորիա Աբրամյան, ԵՖՄ։